Բարև բոլորին, ժողովուրդ ջան, այսօր ես ձեր հետ խաղամ Minecraft։ Էս իմ կանալի առաջի վիդեոն է ու եկեք այս վիդեոն թող ինչքան հնարավոր է լավ ակտիվ ցույց տա իմ ալիքում։ Սխալ տեղ մտա։ Խաղալու ենք Minecraft выживание։ Դնում ենք выживание։ Դե մի երկու օրը ես խաղալու եմ միրնիով։ Hardcore եկեք դնենք, հա։ Եկեք դնենք hardcore, թե չդնենք։ Չէ, լավ, թող լինի hardcore։ Ոչինչ։ Եկեք ստեղից բան ընտրենք մեր համար, գյուղ ինչ որ կամ ինչ որ տեղ։ Որը ընտրենք։ Իմիջիայլոց ասեմ իմանաք, եթե դուք առաջին անգամ եք տեսնում սենց բան, ուրեմն իմացեք, որ օ, թազա են ավելացրել բանը, բիոմը, բայց ոչինչ։ Ես ուզում եմ ինչ-որ լավ տեղ գյուղ սարքեմ ու այդ գյուղում ապրեմ կամ հենց գյուղը լինի։ Էս заброшенный գյուղ է, իսկ էս մյուսը էս անապատի գյուղերի հետ եմ։ Մյուսն էլ նորմալ գյուղ։ Եկեք վերցնենք, ես ուզում եմ հասարակ բիոմի գյուղ, բայց հասարակ բիոմի գյուղ էլ չկա։ Լավ, ստեղ ես մի հատ ձմեռային գյուղ գիտեմ, այս է, ամենաանկյունում, որը շատ լավն է։ Թե գնանք ուրիշ տեղ, չգիտեմ ուր է թանկ, ջունգլի էլ կուզեի թայ։ Լավ, եկեք, էս առաջին անգամն է, չէ, լավ, չէ, եկեք եթանք էս դրակոնի մոտ, որովհետև ավելի հեշտ կլինի, ինձ թվում է դրակոնի մոտ ապրել, պակաս այս կոորդինատի, չէ, էս մեր քանի օր ենք ապրել, էդ է ցույց տալի, կոորդինատները ցույց տա, սունդուկ չեմ կարա դնեմ, քարտեզ էլ չեմ կարա դնեմ, плоский мир չենք դնում բնականաբար։ Всё, создать ենք տալիս։ Իմիջիայլոց, եթե չգիտեք, ես չեմ կարա չիտերից ինչ-որ բան դնեմ, չիտերը պոլնի փակած է, թե չէ ես կուզեի մի երկու հատ ընդեղ գիտեմ, լավ չիտեր, որ դրանք դնեի, բայց ոնց հասկանում ենք, սաղ չիտերը փակած է, ինչ կարայի դնեի, դրանք մի կողմի վրա է։ Կփորձենք խաղանք hardcore, տենանք ինչքան օր կտևի մեր hardcore-ը։ Ես կփորձեմ ապրել 100 օր առանց մեռնելու выживание Minecraft-ում։ Հեսա, մենք եկանք գյուղ էս մեր, իմիջիայլոց, ով չգիտի, այնտեղ որ ես նոր տեսա, դուք հիշում եք երևի, որ ես ինչ-որ տեղ մտա ու այդ տանում էր պորտալի մոտ, բայց ես հայտնվա գյուղում, էդ ասեմ մանակ, տենց ա, ես կարող ա տարբեր տեղերում դու հայտնվես, այդ կախված ա, թե վերևն ինչ տարածություն ա գտնվում։ Հիմա իմ ներքևում մոտավորապես շրջաններում իմ, ինչքան գիտեմ, 100 բլոկ տարածությամբ գտնվում ա այդ բանը, այն ինչ ա, դրակոնի այդ տեղը, որովհետև որ դրակոն, այդ մենք դրակոնի մոտ։ Կփորձեմ ապրել 100 օր, տենանք ինչ կստացվի։ Վերցնում ենք գյուղի սունդուկներից ամեն ինչ, ինչ կարում ենք, վերցնում ենք։ Բան չկա։ Օխ, դզեց։ Էսի կուզնիցան ա, էս գյուղի կուզնիցան սենց ալում։ Դզեց։ Լավ վեշ էր։ Լավ որն ա, շատ-շատ լավ վեշ էր։ Ես պլանավորել եմ ամառվա ընթացքում նկարել լիքը լավ վիդեոներ ձեր համար, սերիալատիպ ինչ որ տենց բաներ, նենց որ էլ դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որ ավելի շատ շուտ-շուտ դուրս գան վիդեոները։ Հաջորդ վիդեոն դուրս կգա ուրբաթ օրը երևի, կամ շաբաթ կիրակի։ այդ 3 օրերից, որ 2 օրը հարմարացնեմ, այսինքն ուրբաթ, շաբաթ, կիրակի օրերի ընթացքում ընդհանուր 2 վիդեո է դուրս գալու։ Եթե հասցնեմ 3 վիդեո կգցեմ կամ 4, եթե հասցնեմ։ Բայց այդ հարցը դեռ կհասցնեմ թե ոչ։ Ստել բան չկա։ Վերջացինք համարյա տներից ու արդեն պետքա ինձ մի հատ տուն ընտրեմ, որտեղ ես ապրեմ։ Ստել բան չկա։ Նեզերիտի բաններ, նեզերիտի բրոնյա սարքելու համար։ Ու սա էլ բան չկա։ Բայց առաջարկում եմ այս պեշկեն վերցնենք, այս լավ պեշկա է։ Ստե բան չկա։ Դուսը վատ եղանակ է։ Գանք ստեղ։ Էս աստեղ էլ է նորմալ տուն, էս էլ կարամ հենց էստեղ ապրեմ։ Մի հատ տեղ նայենք, գյուղի մեջտեղում է։ Համարյա տե կամ ստե էս ինչ տուն է։ Էս ավելի մեծ է ու էս ավելի լավ տուն է։ Ինձ թվում է արժի էստեղ ապրել, կամ հենց էս կովրիկն էլ թողենք, է։ Խեմ վերցնում, չգիտեմ, եկեք սրանք ջարդենք։ Էս ձեռով, էս էլ ձեռով։ Էս էլ կերկայով։ Ջարդենք։ Ու ըհն, ստե կդնեմ կրավաթս, պեչկա, վերստակ, այդ ամեն ինչը։ Հիմա չեմ բերեմ մի հատ տնից։ Բարև ձեզ, ես ձեզ պետք չէ, ես ինձ պետք է, հաջողություն, տեսություն, ես բան չեմ տեսել, ոչ էլ լսել եմ։ Մեզ պետք է ծառ ջարդել, իսկ ծառ կա այնտե։ Չարժի հենց միանգամից ժելեզնի տապոր սարքել։ Ինձ թվում է քարից վեշերից կսկսեմ, այս ժելեզնի կերկան էլ կդնեմ մի կողմի վրա։ Կարող է ժելեզնի կերկան հետո ավելի ինձ պետք լինի, քան այդ, քան քարիցը, որտեվ մեկ էլ տեսար, ես ընդհանրապես ժելեզ չգտա, բայց գտա ալմազ, ու այդ ալմազը որ կորի, այսինքն կոորդինատները սկրին չանամ կամ մոռանամ, տենց կորի։ Այս տես բան ինձ չի թվում որ կարա լինի։ Всё, հիմա այդքան գյուղ արդեն էլի։ Արջ, եկեք սպանենք։ Ես մոռացել եմ, որ ես հարդկորդով եմ։ Եկեք մի հատ հաց ուտենք։ Նայեք։ Ու արջին խփենք, փախնենք։ Ով է համաձայն արջին խփենք, փախնենք տուն։ Կատաղած ընկելա հետևիցս։ Օրո, ընդեի ագարոտներ էս ապտեցանք թալանենք։ Մտնում ենք լուբոյ տուն։ Այն արջ դժվար էլ այսօր գա։ Արջը եկավ, եկավ։ Արի, արի, արջուկ ջան, արի տեսնեմ ինչ պետք է անես ինձ։ Լուրջ լռվավ։ Եկե հելնի կծին։ Վախ, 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 սիրտս կայնա վրա, կախեց մոտս։ Եկեք լռվցնենք ստեղ, էլի։ Ուզում եմ իրեն սպանել, ինքը հիմա իմ վրան կատաղած է։ Եկեք փեյտով խփենք։ Այ։ Դե փեյտով էլ չի լինում, փեյտ ա դնում։ Դե նա մնես։ Մեռի։ Ինչա մեռնելու էսի։ Էսի կենդանի դուրս եկել։ Ահա, հաճախի խփեցի։ Վերջապես։ Խփեցինք։ Գիշերն ընկնում եմ, բայց դες կհասցնեմ մի հատ էլ վազեմ ագարոտներ թալանենք։ Արա մեզ բան չեք թողել, չէ։ Հետո ինքներդ էլ եկեք քնեք, է։ Հավեսում եմ։ Այս այն տները գնացել եմ են վերջին։ Եկեք վազենք արագ։ Այստեղ չի կարելի նայել։ Բարև ձեզ, դուք մեզ պետք եք։ Վերջ հիմա իմ մոտինը էսպես գալիս չէր, էսի ավելի լավն է։ Նու, մեկը քարի համար է, ինչքան գիտեմ, մյուսն էլ ուտելիքի միս բան տենց։ Ու իրանց մեջ ավելի շուտ ա լինում ուտելիքը։ Վերջ փախնենք արդեն մեր տուն, որտեվ հեսա որ գիշերն են գավ, էս զմեռային բիոմում, ով չգիտի, սկիլետներ են գալի։ Ու Էս զմեռային բիոմում սկիլետներ են գալի ու այդ սկիլետներն էլ հենց մեզ կարող են տան ու սպանեն։ Հիմա չի թողում, բայց հեսա մի քիչ հետո կթողի։ Արա փետերի կեսն էր թողում ընդ տանս զեմնա, չէ՞, ինչքան հիշում եմ։ Համարյա։ Եկեք սրանք վերցնենք, որտեղ պետք է էլի մեզ։ Ես էլ քանդենք ու վերջ։ Եթե կուզենաք, ես կարամ ամեն օր մի օրով նկարեմ, այսինքն ընդհանուր խաղամ ես խաղը 100 օր։ Ամեն օր մտնեմ, մի օր խաղամ։ Կամ հենց 100 վիդեո դուրս գա մենակ սրա մասին։ Տեսնենք, տեսնենք։ Էս սրանք սարքեցինք, հիմա մեզ պետք է բան, վերստակ։ Այս էլ վերստակը։ Մի հատ ենք սարքում, դնում ենք, սարքում ենք լիքը պալկեք։ Արա, խի 12 հատ սարքի, լավ, էլի լավ ա, չեղածից էլի լավ ա։ Հիմա մենք մեզ կարանք սարքենք ժելեզնի ինստրումենտներ ու առանց ժելեզ։ Հələ քանի մութը չի ընկե, առաջարկում եմ վազենք թափով քար քանդենք, գանք։ Մի 7-8 հատ։ Սեղ լավ այսա կա։ 7-8 հատ քար քանդենք, որտեվ մեզ միշտ պետք է գալու քար։ Տապոր բան մը սարքելու համար ու դաժե կարող է, եկեք մի հատ հաշվենք։ Թրի համար մեզ պետք է 2 հատ, գումարած 6 հատ, մի հատ տապոր, մի հատ կիրկա քարից։ 8 հատ է տեղավ, 9, 10, 11 հատ։ Ես լիշտո, այն որ վերջում գումարեցի 3 հատ, ով չհասկացավ, այդ գումարեցի լապատկի ու մեկ էլ մատիգայի համար։ Բայց ես հավաքեցի 22 հատ, մինչև մտածեցի ինչքան կլինի սա ինստրումենտներն իրար հետ։ Վերջ արդեն փախնեմ տուն, որտեվ արդեն մութ հանգ է ու հեսա վсё, վատ ա լինելու մեր վերջ, եթե մենք ստեղ դուսը մնանք։ Հենց որ արագ վազեմ տուն, քնեմ ու այս վիդեոն վերջացնենք, ժողովուրդ ջան։ Իա, էս ո՞վ ա ստեղ։ Հրը, հաջող։ Քնենք էս գիշեր։ Ես հիմա դուրս չեմ հլնի, որովհետև նու սկելետներ չկան։ Սկելետները չկան են ձմեռային։ Չկան, ավելի լավ։ Կարող է միրնի եմ դրե։ Չէ, ոնց կարա միրնի դրած լինի։ Ախարդ կորգա։ Կանավ հեյ սաստեա կայնած։ Օխ, օխ, օխ։ Թափով, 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 մտի տուն։ Ժողովուրդ ջան, այս սերիան այսքանով կավարտենք, ինչ եղավ հետո արդեն կիմանաք հաջորդ սերիայում։